Իրանց տնեցիկ իմացան, որ ես Ռոզանի համար եմ մտնում հելնում իրանց տուն, արգելեցին ինձ, արուս չեմ եղել, վատ պայմաններում եմ ապրել, պապիկ տատիկիս հետ, տանջվել եմ էլ սարքյանքս։ Ցանկացած զրկանք երեխայի համար, դա արդեն հետագայում դառնա տրավմա, որը գենետիկ աղքատություն է դառնում։ Գիշերոթիկ դպրոցնա հատուկ, որտեղ ունի պրոբլեմներ, հիվանդ երեխայա աուտիզմով, ես չէի կարա տունը պահեի։ Ինչ որ մի հարցության վրա եք մնացել, թևաթափ եք եղել, չեմ կարա, երեխան չի խոսում, երեխան վատ է, երեխան սենց է եւ ոչինչ չի կան։ Քայլ առաջ երկուսը հետ, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բաց թողնված թողարկումները դիտեք այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այս կոճակը։